Խաղի մասին ես նոր տղաների հետ զրույցի ժամանակ ասացի, ես գոհ եմ իրենց կատարած աշխատանքից, ունենք հնարավորություններ եւ մենք եւ Շիրակը գոլ խփելու համար, գոլ խփելու չստացվեց։ Մարզումների ընթացքում մի հատ խաղը վերլուծենք, մարզումների ընթացքում կփորձենք շտկենք իրավիճակը, բայց ավելի շատ մարզումների ժամանակ է շատ քիչ ունենք, ավելի շատ պետք է թեորիապես պատրաստենք հաջորդ խաղին։ Մենք փորձում ենք կամաս-կամաս, քայլ-առ-քայլ, ես միշտ ասում եմ, քայլ-առ-քայլ գնանք առաջ, եւ ես բոլոր տղաների աշխատանքից եմ գոհ եմ, բոլորն են շատ հասկացող, լսող տղաներ են, եւ մենք բոլորս միասին քայլում ենք առաջ, կամաս-կամաս խաղանք այն ֆուտբոլը, որը ես եմ ցանկանում։ Իսկ ինչ որ հստակություն կա, թե մրցաշրջանի հետ կապված մնալու հարցը։ Մյուս մրցաշրջանի հետ կապված մնալ չմնալու հարցը, այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, ես հիմա մարզումները, բոլոր process-ները ես եմ ղեկավարում եւ մենք մաքսիմում աշխատում ենք, որպեսզի խաղերը հաջող հանդես գանք, ապագայի մասին մտածում ենք, բայց կգա օրը, կհասկանանք ոնց է, ինչ ամեն ինչ։ Այսօր Կևորյանը սովորականը շատ է փոխանցում է կատարում, այդ վերջին հատվածում կարճ է կողմնորոշվում, ինչ կասեք դուք այդ մասին։ Գևոր Կոյանյանը շատ օգտակար ֆուտբոլիստ է մեր թիմի համար, նրա սուր փոխանցումները կարող հնարավոր է որ մասամբ չստացվեց, բայց ես իր աշխատանքից զգում եմ, ինքը ավելի ու ավելի լավ կարող խաղա, ես իր հետ միշտ առանձնազրույցներ եմ ունենում եւ ցանկացած ֆուտբոլիստի հետ, ես իր աշխատանքից զգում եմ, հնարավոր է խաղ լինի, որ ֆուտբոլիստը շատ սխալվի, բայց դա ոչինչ չի նշանակում, կարող է նվիրված խելացի ու ամեն ինչը ընդունում են ոնց որ կա։ Ամեն մեկին իրան ասվում է իր կատարած աշխատանքը, որը պետք է ավելացնի, որը պահի, որի վրա շատ աշխատի։ Ինչպես կգնահատեք Արմեն Մոբանյանի մարզավիճակը, ինչ վիճակում է եւ ձեր կարծիքով կարող է նա հավաքվել, որովհետեւ այդ դիկում է խնդիր։ Արմեն Մոբանյանը շատ փորձառու ֆուտբոլիստ է եւ Արման Հովանեսյանը իմ քարտիկով դե այդ հարցը որոշման հավաքական մարժիչները ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց այս պայծրությամբ նա 100% պատրաստ է։